Կա հստակ մի ձեռք, ի դեմս Միացյալ Նահանգների, որը կարողացել է Ալիևին, օրինակ, հանձնարարել, թե ինչ պիտի արվի։ Եւ ասեմ ձեզ, այդ վերջին սպրդումները, որ Զանգեզուրի միջանցք, կրկին մեր հասարակական ներքին այսպես ցնցումների ենթարկող հայտարարություններ, Հաջիևն է հիմա Միացյալ Նահանգներում։ Միացյալ Նահանգներում նրան հիմա հարց են տալիս. մենք բան ենք պայմանավորվել, դուք չեք կարող Միացյալ Նահանգներում ձեռք բերված պայմանավորվածությունների հետ այսպես վարվել, եւ չեք կարող ամեն պատեհ անպատեհ առիթով դուք ձեր ներքին քաղաքական հարցերը լուծել Հայաստանի դեմ հայտարարություններ անելու եւ Հայաստանի ներքին քաղաքական ցնցումների, քաղաքական կյանքը ցնցումների ենթարկելու գնով։ Եւ Հաջիևը հիմա պիտի պատասխան տա Վաշինգտոնում։ Եւ այս նույն հետեւողականությունը ես կուզեի, որպեսզի նաեւ լիներ Թուրքիայի նկատմամբ։ Եւ ես չէի ուզի, որ այս ընդհանուր համաձայնություններից դուրս դրվեր նաեւ Թուրքիայի հետ հարաբերությունները, եթե ձգվում են, օրինակ, դիվանագիտական հարաբերությունների հաստատման հարցերը, հենց այս պահին ի՞նչն է խանգարում, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ պայմանավորություն ձեռք բերվի տրանզիտի վերաբերյալ։ Եւ Հայաստանը, օրինակ, եվրոպական գնողունակ շուկա մուտք գործելու պատեհություն ունենա Թուրքիայի տարածքով, առանց Թուրքիայի հետ ուղիղ տնտեսական կամ քաղաքական հարաբերությունների։